Հայաստան ունի ուրարտական որմնանկարների մեծ հավաքածու, այն ցավոք տարեց տարի քայքայվում է։ Եթե դուք նայեք մեր օրինակ որմնանկարները 5 տարի առաջ եւ հիմա, իրենք բավական վնասվել են։ Այդ որմնանկարների վերականգնման ու ամրակայման համար մասնագետ չկա Հայաստանում։ Նշում են Էրեբունի պատմահնագիտական արգելոց-թանգարանում, որտեղ արվելու է խնդրի լուծման առաջին քայլը։ Ռուս մասնագետները իրենց գիտելիքները փոխանցելու են հայ գործընկերներին։ Ծրագիրը իրականացվում է Մոսկվայի Պուշկինի անվան գեղեցիկ արվեստների պետական թանգարանի եւ Ռուսաստանի պետական վերականգնման գիտահետազոտական ինստիտուտի հետ գործակցությամբ։ Գիտագործնական դասընթաց այն բաղկացած է եւ տեսական եւ գործնական դասերից, իրականացնելու է հայտնի ռեստավրատոր, առաջին կարգի ռեստավրատոր Գալինա Վերեսեսկայի գլխավորած խումբը։ Օգոստոսին մեր երկու մասնագետ կվերապատրաստվեն արդեն տեքստիլի գծով Պուշկինի թանգարանում։ Էրեբունի թանգարանը ծրագրին միանալու համար հրավերներ է ուղարկել Շահագրգիռ կողմերին։ Прекрасная экспозиция. Այստեղ շատ գեղեցիկ ցուցադրություն է, կցանկանայի այն լրացվեր որմնանկարների գլուխ գործոցներով։ Ուրարտուի որմնանկարչությունը գործնականում ոչ ոք չգիտի։ Այն չի երևում շերտերի տակ է։ Մեր նպատակն է բացել այն, որ հետագայում բոլորը տեսնեն այս հրաշալի գլուխ գործոցները։ Հետազոտողները վստահ են, այստեղ գործը շատ է, հետաքրքիր բացահայտումներն արժևում են։ Главная задача этого проекта. Այս ծրագրի գլխավոր խնդիրը նոր հերթափոխ պատրաստելն է, նորագույն տեխնիկան օգտագործելով ստեղծել հին ուրարտական հուշարձանների վերականգնման նոր ժամանակակից դպրոց, վերակենդանացնել հայկական դպրոցը։ Древних уральских памятников. Որմնանկարների ճակատագիրը պարզելու համար կանցկացվեն քննարկումներ, սեմինարներ։ Մենք միասին կարող ենք պահպանել այդ պատմական շերտը, որը գտնվում է Հայաստանում։ Կարծում ենք, որ գործակցությունը կարող է լավ արդյունք լինել ինչպես Հայաստանի, այնպես էլ Ռուսաստանի համար։ Խումբը սա համարում է առաջին քայլը, գործը գլուխ բերելու համար կպահանջվեն տարիներ։ Անի Ավաքյան, Հովհանես Քյոսեյան, Լուրեր։